Կաթողիկոսի գահակալության 26 տարին է այսօր լրանում։ Դուք Կտրիչ Ներսիսյանին կաթողիկոս համարում եք։ Ոչ ուզում եմ բալա տենամ, ոչ ուզում եմ նրա անունը լսեմ, այն սրիկա մարդ է։ Մինակ ասածս ասեք, որտեղ որ պետք է։ Էնի կենդանի չի, առհասարակ։ Ես ոչ հարգում ենք, ոչ ուզում ենք։ Կտրիչ Ներսիսյանին կաթողիկոս չեք համարում։ Դուք ինչ կասեք։ Ես Ռուսաստանից եմ, խաբար չունեմ, ստեղ ինչ է կատարվում։ Католикос был один у нас, Вазген Первый. Всё, больше католикосов у нас не было и не будет. Հա դե կաթողիկոս չի, բա ոնց։ Հա։ Դե եթե Աստծո խաբել է, եթե խաբել է, ես չգիտեմ խաբել է, թե Աստծո խաբել է, չէ։ Ինչ կարծիք պետք է ունենամ, աղջիկ ջան, ես Աստծո հետ այնքան էլ լավ չեմ։ Լավ չեք։ Չէ։ Կաթողիկոսի մասին ինչ կարծիք ունեք իր գահակալության 26 տարի։ Կարծիք էլ չունենք։ Դրական, բացասական համարում եք իրեն։ Բացասական։ Ինչու՞։ Իրանք են իրանց սարքը բացասական։ Որովհետև իրանց գործով պետք է զբաղվեն։ Աստծու գործը, Աստծու խոսքը պիտի անեն, ոչ թե ուրիշ գործերով զբաղվեն։ Ես վաղուց եմ ծանոթ, ես եկեղեցի սարքող եմ։ Ժամանակը շատ լավ բաներ անում։ Այսօր կաթողիկոսի գահակալության 26 տարին է, համարում եք իրեն կաթողիկոս։ Այո, ինչու՞ չէ։ Կաթողիկոսի մասին ինչ կարծիք ունեք։ Շատ վատ։ Վատ։ Հա։ Ոչ մի կարծիք։ Դրական եք վերաբերվում, բացասական, չէ։ Համարում եք իրեն կաթողիկոս։ Չէ։ Ինչու՞։ Որտեւ արժանի չի։ Արժանի չի։ Չէ։ Ինչ պատճառով կասեք։ Որտեւ խուժան է, թալանով է զբաղված, ժողովրդի մասին չի մտածում։ Կարծիք չունեմ, այդ Աստծո հետ կապված հարցերը։ Կարծիքը նշանակություն չունի։ Ես իրան չեմ ընդունում։ Եկեղեցի եմ մտել Էջմիածին, ոչ մի նկար, ոչ մի բան, առաջվա ոչ մի բանը չկա, միջանցքի նման սարքել են կաֆելներ, քարերը անգամ կերել են։ Ինչի մասին է խոսքը։ Պետք է հեռանա ձեր Որը, այո, որը որ ես եմ տեսել, ես իմ աչքի տեսածն եմ ասում, բայց ասենք ինչքան հանցագործություններ բան որ ինքը արել է, ասում են, ուրեմն եթե կափարիչը չի ընկնում, ձայն չի ելնում։ Կաթողիկոսի մասին ինչ կարծիք ունեք։ Մարդ հանգիստ թողեք։ Ես չեմ ընդունում իրան, միշտ էլ չեմ ընդունել։ Ինչ պատճառով։ Պիղծ է։ Անդուր մարդ է, ճիշտն ասած։ Բան, ես քթե աղջիկ ջան։ Շատ վատ։ Ինչու՞։ Իր գահակալության 26 տարին է, համարում եք իրեն կաթողիկոս։ Ճիշտն ասած, կապ չունի այս վերջին շրջանի բաների հետ, ես միշտ էլ իրան չեմ ընդունել, չգիտեմ։ Իմ ներսից ինչ որ մի բան ինձ ասել է, որ չէ։ Կարծիք չկա այդ մասին։ Ես այդ բաներով չեմ զբաղվում, չգիտեմ։ Շատ բան է արել, ես ինձ վատ բան է արել։ Ճիշտ է, սուտ է, ասում են, խոսում են։ Պետք է մնա ձեր կարծիքով, թե նոր կաթողիկոս կա։ Միանք պետք է ազատ է, այդ գահը։ Նորմալ չէ, որ ռուսակրոնության ուխտը խախտել է ինքը։ Շատ է խախտել, շատ է, ախր ես իմ ասում են, գրում են, նկարներով ցույց են տալիս։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։